Այսպահին մենք գտնվում ենք Հայաստանի Հանրապետության պետական սահմանները անառիկ պահող Բերդի տարածաշրջանի գյուղերից մեկում։ Պետք է ասեմ, որ այս պահին հարաբերական հանգիստ է տիրում, կրակոցներ չեն հնչում, բայց ինչպես գիտեք, առավոտյան գնդակոծվել է անգամ Բերդ քաղաքը, սա 94 թվականի հրադադարից հետո պետք է արձանագրեմ, որ առաջին դեպքն էր, երբ այդքան հեռավորությամբ խոցումներ է իրականացվել։ Թե ինչ է կատարվում այս պահին սահմանում, Սահմանամերձ գյուղերում կներկայացնի Տաուշի մարտպետ Հայկ Չոբանյանը, որը արդեն երրորդ օրն է Սահմանամերձ գյուղերում է եւ շրջում է, թե ինչ է կատարվում սահմանում։ Պարոն Չոբանյան, ինչ ունենք այս պահին, ինչ է կատարվում Սահմանամերձ գյուղերում մեր սահմաններին պետական։ Ըստ էության այս երկու օրվա ընթացքում մենք նկատում ենք որոշակի ինտենսիվություն եւ աշխարհագրության մեծացում, կան նաեւ բնակելի տներ, որոնք որ վնասվել են, այս պահին իրականացնում ենք վնասի գնահատում, որպեսզի օգնենք այդ մարդկանց, այդ տան բնակների, բնակիչներին իրենց կենսապահովման հարցերը լուծելու, որևէ խնդիր չենք տեսնում այդ առումով, բարեբախտաբար մարդկային կորուստներ կամ վնասներ չունենք։ Ինչպես երկու օրվա ընթացքում այս պահին եւս ընդհանուր առմամբ հանգիստ է ժողովրդի վիճակը, ինքնազգացողությունը, բացարձակ խուճապի մասին խոսքներ չի կարող, ամեն օր մենք աշխատում ենք լրացուցիչ ավելացնել դիմակայանության մակարդակը, մարդկանց քաղաքացական պաշտպանության հնարավորությունները, աշխատանքներ են կատարվում ենթակառուցվածքների կենսապահովման կամ անվտանգության ապահովման տեսանկյունից։ Այսօր մենք հերթական անգամ ունեցանք այնպիսի օր, որը որ մեզ համար որոշակի փորձաշրջան դարձավ նաև հասկանալու, թե ինչքանով ենք մենք պատրաստ նմանատիպ վիճակների։ Այո, չի կարելի ասել, որ այս իրավիճակը չի ազդում մարդկանց աշխատանքի վրա, աշխատունակության վրա, կենսունակության վրա, բայց ես հույս ունեմ, որ մեր բանակի իսկապես պրոֆեսիոնալ աշխատանքի եւ գործունեության շնորհիվ մենք օր առաջ կխաղացնենք մեր սահմանները եւ մեր ժողովուրդը լիարժեք կվերադառնա բնականոն խաղաղ աշխատանքի։ Այս պահին հակառակորդը այսպես ապատեղեկատվություն է տարածում, թե սահմանամերձ գյուղերը եւ մասնավորապես Բերդ քաղաքը դատարկվել է։ Կցանկանայի, որ դուք դրա մասին նշեք։ Բացարձակ խոսք չկա դատարկվելու մասին, ավելին այս օրերին մենք ունենք բավականին նաև մեծ թվով հյուրեր, բարեկամներ, ովքեր որ գալիս են մեր գյուղերը, շրջում են մեր գյուղերով իրենց զորակցությունը հայտնելու մեր բնակիչներին, դատարկվելու մասին ընդհանրապես խոսք չկա։ Բերդ քաղաքը եւ մնացած գյուղերը կենսագործում են այն մոտորապես այն ինտենսիվությամբ, ինչ ինտենսիվությամբ կենսագործել են 3-4 օր առաջ։ Շնորհակալություն, պարոն Մարսպետ։ Անի ես հիշեցնեմ, որ մենք այս պահին գտնվում ենք Տաուշի սահմանը պահող գյուղերից մեկում։ Այստեղ, ինչպես նշեց պարոն Մարսպետը, որևէ խուճապային տրամադրություն, այն ապատեղեկատվությունները, որ համացանցում տարածվում են, չկան նման բան։ Մենք շարունակում ենք ուշի ուշով հետևել իրադարձություններին, այս պահին կրկնեմ, ամեն ինչ հանգիստ է։